Լորու Մարզպետարանում առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը մասնակցում է կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումների գործընթացին վերաբերող հարց ու պատասխանին։ Գիտեք բոլորդ էլ, որ այս պահին առկա է 3 տեսակ պատվաստանյութ Հայաստանում եւ հիմա մեր առաջ խնդիր է դրված հնարավորինս արագ կերպով կազմակերպել պատվաստման գործընթացը, որ նորից եմ կրկնում, ի վերջո մենք վերադառնանք մեր բնականոն կյանքի Գոնե այս առումով վերջ դնենք այն ցավոտ մահերի ընթացքին, որը օրս էլ շարունակվում է։ Մենք այո, այս պահին գրանցում ենք փոքրաթիվ հիվանդացության մակարդակ, բայց դեռ ունենք մահերի այսպես ամենօրյա թվեր, որը չի կարող մեզ բոլորիս խիստ չանհանգստացնել։ Պիտի կրկնեմ, ես վստահ եմ շատերը տեկականատես, որ երրորդ ալիքի այս ընթացքում ցավոք սրտի վարակը շատ ավելի ծանր, շատ ավելի գուցե տարածելիության առումով նույն թափը չունեցավ, ինչ որ աշնանն էր, բայց իր ծանրության առումով անհամեմատելի էր։ Մենք 1200-300 դրական դեպքի պարագայում ունեինք նույն հոսպիտալացումը, ինչ որ աշնանն ենք ունեցել 2500-ից ավել։ Եվ մենք տեսնում ենք այդ տենդենսը ամեն հաջորդական ալիքի ժամանակ, մենք տեսնում ենք, որ հիվանդացությունը շատ ավելի մեծ հետևանք է թողում մարդկանց առողջության վրա։ Եվ քանի որ ինչ որ մի ընթացք էլ արդեն ունենք, մարդիկ կան, որ անցյալ տարվանից արդեն հիվանդացել են, լավացել են, բայց նաև մենք գնահատում ենք նրանց առողջության վրա թողած հետևանքները, կարելի ասել, որ մեր մասնակիցները թե նյարդաբանական առումով, թե սրտանոթային, թե հոգեկան առողջության, շաքարային դիաբետի մասով տեսնում են, որ բավական մենք հիվանդացության աճ ունենք։ Այսինքն, անկախ նրանից, որ այո, մենք ամբողջ համակարգով լծվելով ապահովում ենք մարդկանց բժշկական օգնությունը, փորձում ենք փրկել նրանց կյանքը, բայց այս ժամանակի ընթացքում, այս աղետալի վարակի արդյունքով մենք ունենք իսկապես մեծ բեռ մեր առողջության, մեր ազգաբնակչության ընդհանուր վիճակի ուրեմն առումով։ Ուստի COVID-19-ի հիվանդացության առումով Լոռու մարզի ցուցանիշները բարձր են եղել, բայց պատվաստումների մասով նույն բարձր ցուցանիշը չի արձանագրվում։ Նախարարի խոսքով, եթե չօգտագործվի համավարակի համար համեմատաբար հանգիստ ժամանակահատվածը ու չպատվաստվենք, ապա աշնանը կրկին կկանգնենք նոր խնդրի ու գուցե նոր ալիքի առջև։ Որովհետև եթե մենք այս հնարավորությունը, որ ունենք թվերի նվազում, ճիշտ չօգտագործենք, ցավոք սրտի ունենալու ենք 4-րդ, 5-րդ հաջորդական անընդհատ մաշացնող ալիքներ։ Եվ դա ուղղակի անթույլատրելի է։ Մեր դեմոգրաֆիական իրավիճակից ելնելով, մեր ընդհանուր երկրի իրավիճակից ելնելով, սա ուղղակի անթույլատրելի է։ Եթե մենք ունենք այդ միջոցը կանգնեցնելու վարակի տարածումը, նշանակում է այդ ոսկի հնարավորությունը բաց թողելը մեր բոլորիս խղճի վրա, որ ինչու մենք մեր բնակչության չկարողացանք ճիշտ կերպով ներկայացնել, համոզել, առաջնորդել և ի վերջո գործընթացը լավ կազմակերպել։ Այսի շրջանակներում նախարարի պաշտոնակատարը եղել է Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկայում, ծանոթացել տեղի պայմաններին, հետաքրքրվել պատվաստման գործընթացով, ինչպես նաև պատասխանել աշխատակիցների հարցերին, եղել է նաև Սպիտակի բժշկական կենտրոնում։ Անահիտ Կարապետյան, Մարտա Թավոսյան, Թղթապանակ։